Քաղաքապետի կողմից խնդիր էր դրված Երևանում արտաքին լուսավորության ցանցում գտնվող բոլոր հին լուսատուները նայտուրմային փոխարինել նոր LED լուսատուներով։ Հին լուսատուները էներգախնայության իմաստով շատ վատն են, մոտավորապես մեկ երրորդով ավելի տնտեսում ենք էներգիա, քան հին լուսատուների պարագայում։ Աշխատանքները սկսվել են մոտավորապես մեկ տարեկանից առաջ եւ այս պահին կարող ենք ֆիքսել, որ Երևանի մոտավորապես 70%-ը լեդավորված է արդեն։ Այս պահին մեծ թափով աշխատանքներ իրականացնում ենք Երևանի վարչական բոլոր շրջաններում։ Կենտրոն վարչական շրջանում իրականացրել ենք արդեն աշխատանքներ Տերյան, Վազգեն Սարգսյան, Խորենացի, Պուշկին փողոցներում, Նոր Նորքում, Վիլնյուսի փողոցում, Լվովյան, Մինսկ փողոցներում, Ավանում Խուդյակով պողոտան ենք վերջացրել, Շենգավիթ վարչական շրջանում Բագրատունյաց պողոտան, երկու մեծ թաղամասեր ենք վերջացրել, Ներքին Չարբախ թաղամասը եւ Ներքին Շենգավիթ թաղամասը։ 25 թվականին արել ենք 20 փողոց եւ պողոտա եւ երկու մեծ թաղամաս եւ նաեւ մանկան երկաթուղու թունելը։ Մեր խնդիրն է հասնել մի կետի, երբ որ կարողանանք Երևանի գիշերները լուսավորել մինչև առավոտ։ Տարբերություն չկա, մենք աշխատում ենք կենտրոնում, թե, օրինակ, չգիտեմ, Շենգավիթում կամ Էրեբունի վարչական շրջանում։ Երկու գերխնդիր ունենք մեր առաջ դրված։ Առաջինը երևանցիների համար ստեղծել ավելի ապահով եւ գեղեցիկ միջավայր եւ երկրորդը էներգախնայողության արդյունքում տնտեսել գումարներ հետագա ծրագրերը իրականացնելու համար։